ընտրություններից հետո ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Ինչի ընդհանրապես շատ քիչ խոսեցի այս օրերին և ընդհանրապես մենք Նիկոլի Պրավալից հետո ընդհանրապես չենք խոսում, և ես մեր բոլորի անունից կամ իմ անունից նույնպես ելույթներ չեմ ունենում, պատճառը մեկն է. Նախորդ ֆիլմերից մեկում ասվել է, որ Հայաստանում բակտերիալական ամերիկյան այդ լաբորատորիաները ուտելիքի մեջ գցվող այն հիմարացնող նաև դեղամիջոցները և այլն, օդի ջրի հետ նույնպես խառը, նարկոմանիան, անգրագիտությունը, աղքատությունը բերել է նրան, որ Հայաստանում ընդհանրապես մարդ հայ կոչված արարած չի մնացել։ Եթե մատերի վրա դա հաշվում են և նրանք այսօր չեն կարողացել իրեն ձեռքը վերցնել երկիրը, այսինքն ոչինչ չի մնացել։ Ինչ էր նախատեսված և ինչ տեղի ունեցավ։ Օտարերկրյա տականքները։ Այո, նրանք բոլորը օտարերկրացին և այս տականքները կատարեցին փայլուն խաղ, որը նախորդ գիտեինք, որպեսզի դուք կարողանայիք ճիշտ ընտրություն կատարել, դրա համար նախորդ ֆիլմում նշվեց միայն Սամվել Բաբայանը, իսկ դոք կոչվածին 1% որպեսզի լինի ընդդիմություն։ Բայց հայաստանցիները նորից չհասկացակ այստեղ ինչ կատարվեց։ Նիկոլ, Սերժ Նիկոլ տեղափոխության ժամանակ սրանց գլուխգործոցը նրանց հայր Լևոն Տեր-Պետրոսյանն է, որին դուք պետք է սրանից գոնե 20 տարի առաջ վերացնեիք, որը չեք կատարել։ Եվ այս թուրքաջհուդները, որոնք կատարում են օտարերկրյա իրենց տերերի հրահանգները, ինչ է նպատակը։ Այլևս մեծ ցեղասպանություն տեղի չի ունենա, ինչպես տեղի ունեցավ 1915 թվականին։ Եվ այս մեխանիզմը, որով սրանք այժմ Նիկոլը ավելի շատ ձայն, հետո Ռոբերտ, հետո Սերժը միայն իրենք անցան խորհրդարան, սա ինչ է նշանակում և ինչի համար խաղացին այս կեղտոտ խաղը, որը ես դեռ վաղուց 20 տարեկան ասակում Դե Բրոյլերի գրքում կարդացել եմ այսպիսի շատ դեպքերի մասին և որը այսօր կատարվեց Հայաստանում։ Ինչի չնշեցի այն ֆիլմում, որ Սամվել Բաբայանին ընտրեք, և չնշեցի այստեղ ինչ է կատարվելու, քանի որ դուք այդպես էլ չեիք հասկանալու, դրա համար ձեզ միայն նշված էր ընտրել Սամվել Բաբայանին և վերջ, որը չկատարեցիք։ Մի մասը, որը սա ամերիկյան հատուկ ծառայություններում, Անգլիայում մշակված այս խաղը Դե Բրոյլերի կատարեցին այնպես, որ Նիկոլի նստելուց անմիջապես հետո Նիկոլը չձերպակալեց Լևոնին, չձերպակալեց Սերժին, որը իր առաջին թշնամին էր, պետք է այդպես համարել, նա անմիջապես զբաղվեց Քոչարյանով։ Այստեղ հարցը ինչումն է։ Այստեղ հարցը նրանումն է, որ Սերժը ու Լևոնը անցան մի փոքր ընդհատակ, ասպարեզում էին Նիկոլ և Ռոբերտ։ Եվ այս թուրքաջհուդները ինչ կատարեցին։ Կատարեցին այն, որը դուք այդպես էլ չհասկացաք։ Մի մասը Նիկոլին ընտրեց վախենալով, զզվելով Ռոբերտից, մի մասը Ռոբերտին ընտրեց Նիկոլի ցանցառությունները և հիմարությունները տեսնելով, որը նրանք վաղուց գիտեին, որ այդպես էլ պետք է անեն, որ այդպես էլ այդ հիմար ազգի մնացուկները, որոնք Հայաստանում են, այդ քայլը կատարեն, այդպես էլ կատարեցիք։ Կատարեցիք նա, որը ավելի սարսափելի է, քան բոլոր հայ ցեղասպանությունները միասին վերցրած։ Եթե չեք հասկանում ինչ եք կատարել և ինչ է ձեզ սպասում,
ապա ձեզ միայն կարող է այս պահից սկսած մոտ մեկ ամսում և միգուցե մինչև ամառվա վերջը փրկել միայն 4 ավտոմատիկ կրակոց այս 4-ին վերացնելու համար. Արցախյան հարցը, ինչու սրանք միլիարդներ ունենալով չմասնակցեցին փրկելու Արցախը, քանի որ հրահանգ էր տրվել վերևից, Անգլիայից Էրդողանը խաղում էր իր խաղը, Պուտինը իր խաղը, և սրանք էլ տապուկ պետք է այդ հողերը սուսուպուս հանձնեին ադրբեջանցիներին. Աշխարհում, եթե ուզում եք իմանալ, որքան ժամանակ Անգլիան նստել է, վերջին 7-8000 տարիների ընթացքում միայն տեղի ունեցել պայմանավորվածություններ, ոչ մի պատերազմներ չեն եղել, ինչպես առաջին, ինչպես երկրորդ համաշխարհային, ինչպես դրանից առաջ խաչակրած Արսավան կամ կարող եք վերցնել ռոմեական կայսրություն եւ այլն, կամ Չինգիսխան, կամ Մակեդոնացի, կամ եւ այլն Նապոլեոն, ոչ մի անգամ դրանք պատերազմներ չեն եղել. Դա եղել է խաղ Անգլիայի կողմից կատարելու իր ցանկությունը տվյալ տեղամասում, մակրազարդելով մարդկանցից եւ միևնույն ժամանակ ստեղծելով մի նոր իբր կայսրություն մարդկանց պահելու խավարի ետգիտության և բռնաբարվության մեջ, որը մինչ օրս տեղի ունենում աշխարհում և որին մենք ականատես ենք. Միայն կորոնավիրուսի դեպքը, եթե խելացի մարդ լինեք և հասկանաք, կորոնավիրուսի այդ մասկաների դիմակների կրելը, այն երկրները, որոնք կրեցին, դրանք բոլորը ստրուկներ էին և ամբողջ աշխարը կրեց, միայն շեշտեմ, մի քանի հոգի չկրեցին և շեշտեցին, դա չեն էլ անելու, մորթազերծվեցին, որոշ երկրների ղեկավարներ, երկու երկրների շատ չխորանանք, որը ձեզ պետք է չէ, և միայն Շվեդիան նորից կանգնեց իր բարձության վրա, ինչպես բոլոր համաշխարհային պատերազմների ժամանակ, նա միշտ մնացել է նեյտրալ, քանի որ ըստ աշխարհի հայկական թե անգլիական օրենքներով նրա բնակչությունը ըստ իր քարտեզի եղած մակերեսով համապատասխան է և գերազանց թվանշան ունի և նա չի խառնվում աշխարհի ցանկացած գործին, միայն կարող է արժանիներին օգնել, ինչպես ցանկանում էր օգնել Հայաստանին այս վերջին Արցախյան պատերազմի ժամանակ. Մնացած դեպքերում ինքը մնում է նեյտրալ և նույնիսկ այդ դիմակների հարցով մնաց նեյտրալ և Անգլիան չի կարող նրան ոչինչ ասել, քանի որ նա ժամանակին Անգլիայի հետևը հազարավոր անգամ փրկել է հայերից. Եվ այսօր այս սրիկաները խաղացին ամենակեղտոտ խաղը և միայն Հայաստանում կարող էր տեղի ունենալ, որ պարտված ղեկավարը իրեն գլխի չի գնդակահարել և երկրորդ անգամ ընտրվել է ազգի կողմից. Աշխարը ցնծության մեջ է, աշխարը խեղաթյուրության մեջ է, թե իրոք սա Հայաստանն է, հայ ազգն է, թե սա ինչ-որ ոչնչություններ են հավաքված կամ մարդկանց ստիպում են ստիպողաբար. Բայց ստիպողաբարի այստեղ ոչինչ չկա, Մուկուչյանը և միևնույն ժամանակ այս լգտիները իրենց խաղը կատարեցին, եթե նրանք պետք է հավաքեին մյուս 21-22 հոգին, նրանք այդքան էլ չէին հավաքելու, քանի որ ազգ չկա Հայաստանում. Եթե ազգ չկա կամ միայն թափթփուկ ժողովուրդ, ապա այդպես էլ պետք է տեղի ունենար. Եվ ինչն էր սրանց նպատակը, ինչու սրանք նորից անցան
Եվ ինչի պայքարեցին դրա համար, երբ որ Ռոբերտը չդարձավ համար առաջինը կամ Սերժը, մնաց Նիկոլը։ Հենց այստեղ է ամբողջ գաղտնիք, կամ Լևոնի այդ կուսակցությունը։ Այսօր շատ կարճ եմ խոսելու, բայց մի քիչ մանրամասնում եմ, որ ավելի հասկանալի լինի բոլորին։ Ինչու պետք է սրանք անցնեին և օրինակի համար ոչ թե Դոդի Գագոն կամ այլ կուսակցություններ։ Հարցը այստեղ Ռոբերտ, Սերժ նրանց միջև է, Լևոնին ոչ ոք էլ չի կպչում, քանի որ նա սրանց երեքի հայրն է, երեքին էլ նա է բերել, երեքին էլ նա է առաջ քաշել, նաև նախորդ ֆիլմերը կհասկանաք։ Ռոբերտին ու Սերժին որ բերում էր և հարցրեցին, ասեց, որ բերեցի, որ միասին կառավարենք, թե ինչն էին միասին կառավարելու, միասին ավիրենք, դա էր պատճառը։ Արցախի հարցը, եթե ուզում եք իմանաք, Արցախ կոչված Ղարաբաղ, ինչպես Ռոբերտն է ասում, ես Ղարաբաղց եմ, ոչ թե ասում է Արցախց եմ, այդ Ղարաբաղը կմնա, քանի որ դա նաև այնտեղ ապրում են ջեհուդներ, ջեհուդները դա Ադրբեջանին այսպես թե այնպես չեն տա։ Իսկ այստեղ Հայաստանի հարցն է, որը արդեն հասնում է իր ֆինալին։ Ինչպես նշեցի, ամբողջ հայերի պատմության մեջ սա ամենասարսափելի դեպքն է, որը տեղի կունենա։ Ինչ են կատարելու։ Նիկոլը ձերբակալություններ է կատարելու, քանի որ ժողովրդին իբր խոստացել է, այս երկուսին չի կարող, քանի որ նրանք անձեռնմխելիություն ունեն, կամ այդ հարցը կձգձգվի այնքան, մինչև Հայաստանը վերանա։ Ինչ կանեն, օրինակի համար, սրանք կամ մեկ ուրիշը, որոնք ունեն ֆիրմաներ և աշխատեցնում են Հայաստանի բնակչության ինչ-որ մասայի, որոնք սովամար չեն լինում, սրանց հերթով կպակեն և նրանց ֆիրմաները։ Այսինքն Լևոնը, Սերժը, Ռոբերտը իրենց գումարները լրիվ մինչև վերջին կոպեկը սրանցից հետ վերցնելով, սրանց կնետեն բերդերը, իսկ սրանց աշխատողները, որոնք օրինակի համար 20,000 աշխատող են, որոնք միասին ընտանիքով պահում են 100,000 մարդ, այդ 100,000 մարդը արդեն կմատնվի սովամահության, որոնք դրսից էլ մարդ չունեն։ Այստեղ նաև խորասրեցին այն անդունդը հայաստանցիներ և ոչ հայաստանցիներ, որպիսի դրսի մարդիկ, դրսի հայերը չօգնեն։ Եվ ինչպես նշել եմ բոլոր ֆիլմերում, սրանք միայն լվացքատներ են, որոնք լվացել են նրանց գումարները, Լևոնի, օրինակի համար Ռոբերտի, Սերժի և ինչ-որ մի գումար մնացել է իրենց։ Եվ այս լկտիները այդպես էլ չհասկացան, որ վերջնական լուծման ժամանակ Հայաստանի, քանդվելու ժամանակ, իրենց նույնպես փուռն են տալու։ Եվ ժողովուրդը սկզբում լինելու է ցնծության մեջ, որ Դոդի Գագոյին այդքան միլիարդները, որտեղից Դոդին փակեցին, այդ միլիարդները ոչ ոք էլ չի տեսնելու, այդ միլիարդները գնալու է կամ Ստամբուլ, կամ գնալու է Երուսաղեմ, Լևոն Տեր Պետրոսյանի բաժնի համարի վրա, քանի որ օրինակի համար Դոդը նրա լվացքատուն։ Եվ որ Դոդը դիմելու է Լևոնին, Լևոնն ասելու է Նիկոլն է ինչ անեմ, հիմարի մեկն է, ես չեմ կարող նրա մոտ խոսեմ, և հեռախոսապողը ցած է դնելու, այդպիսով Դոդի կենսագրությունը վերջանալու է նույնը սրանց, որոնց սպասվում է նույն ճակատագիրը։ Կրկնություն չլինի ասել, դե Բրոյլերի բոլոր կետ 7 կետերով այս ծրագիրը կատարվում է այժմ Հայաստանում։ Այս հրաշականները, որոնք այս չորսի հետ ընդհանրապես կապ չունեն, ՀՀԿ-ականները, սրանց էժանագին ձևով բոլորին փուռն են տալու։
Ժողովուրդ մնացածը ցնծության մեջ է լինելու, բայց սրանց գումարները քերվելու է մինչև վերջին լուման տարվելու։ Միևնույն ժամանակ ժողովուրդը և սրանք այլևս գումար չեն ունենալու, տոն տեղ վաճառելու են շատ էժան գներով։ Մի մասը Հայաստանից, որոնք հնարավորություն չունեն գնալ սովամահին լինելու և սովից մահանան, քանի որ ոչինչ չի աշխատելու և նույնիսկ հաճ չի լինելու, բացի մի քանի վերին աստիճանի այդ ընտանիքներում, և ինչ է կատարվում, աշխարհը այս անգամ չի կարող թուրքերին մեղադրել հայկական ցեղասպանության մեջ։ Արտասահմանի 8 միլիոն հայն էլ որքան էլ ցանկանա, չի կարող այդ հարցը բարձրացնել, քանի որ տեղի ունեցել սրիկաների ձերբակալություն և սովամահություն է տեղի ունեցել, քանի որ մարդիկ գումար չունեին, և Նիկոլը չի դիմի ոչ մի տեղ, քանի որ ինքը հպարտ է և Հայաստանի հպարտ քաղաքացի։ Եվ այդպես կվերանա Հայաստանի Հանրապետություն կոչվածը շատ հիմար ձևով, ավել լավ է կանգնած կռվում մահանայիք, քան այսօր այս ոչխարախումբը և այդ 2 միլիոն ոչխարները նույն ձևով մահանայիք, կան այն, ինչը տեղի կունենա մոտ ժամանակներս։ Եվ այստեղ անգլիական լրտեսներ կիսա թուրք մի փոքր հայի արյուն ունեցող և ջհուտ այս լրտեսները անգլիական երկու, Պուտինը լրիվ կքաշվի հետ, Նիկոլի հետ չունենալով ընդհանուր լեզու, և Էրդողանը առանց ջանք թապելու Հայաստանը կվերցնի իբր իր սկողության տակ, որպիսի կարողանա Հայաստան կոչվածը գոյությունը պաշտպանել, բայց այնտեղ այլևս հայ չի լինի, կես տարի հետո այնտեղ կլինեն միայն թուրքեր։ Այն ամբողջ ծրագիրը դեբրոլերյան, որը մշակվել է Անգլիայում, որը հազարավոր տարիներ նույնը կրկնվում է տարբեր տեղերում, և այս ձևով առանց խոշոր ցեղասպանության, որ տանեն գնդակահարեն դրել զորի անապատներում կամ տղամարդկանց գցեն գոմերը և վարեն, մի մասին էլ ծովում նավից գցեն և սկսեն գնդակահարել, կկատարվի այն, որ Հայաստանի Հանրապետության կառավարության ոչ ռեալ և ոչ մտածված քաղաքականության պատճառով Հայաստանը հայտնվեց խուճապի, հայտնվեց սովամահության մեջ, հայտնվեց դեֆոլտում, և այդպիսով աշխարհը կլռի, քանի որ Անգլիային այդպես է ձեռք տալիս, և այն երկրները, որոնք եթե ժամանակին գոռացել են կամ հայերի ցեղասպանության հարցում եղել են ինչ-որ առաջատար, դա նույնպես Անգլիայի ծրագիրն էր փափուկ բարձ դնելու հայերի գլխի տակ։ Մենք չունենք ոչ թշնամի և մենք չունենք նաև բարեկամներ։ Մեր միակ թշնամին Անգլիայի թագավորական ընտանիքն է, և սրանք բոլորը նույնպես ստրուկներ են, ինչպես բոլորը։ Միայն պետք էր ստրկությունից դուրս գալ և ստեղծել նա, որպիսի մենք նրանց ստիպեինք ընդունել մեր պայմանները։ Եվ այսօր այս խայտառակ ձևով, այս կնոջ, արդեն ավելի բարակած վիզը և արցունքոտ աչքերով այս քարտեզը կվերանա աշխարհի երեսից։ Այն, ինչը որ միշտ ասել եմ, նպատակը ինչն է սրանց և ովքեր են դա կատարում, այդպես էլ չհասկացակ։ Դե հիմա գնացեք Նիկոլի, ես իմ ինչն եք ուտում, կամ Սերժի կամ Ռոբերտի, այդպես էլ ոչխար մնալով, որը ես դեռ նկատել էի, կրկնություն չլինի ասելը կոմունիստների ժամանակ, որ ազգին 90%-ը ոչխար է անգրագետ և
ոչ կարդում է, ոչ էլ իրեն հետաքրքիր է, որ իրեն համար լինի հետաքրքիր մի հարց, որում խորանա և կարդա, այդպես էլ կվերանակ աշխարից։ Բայց մինչև ձեր վերանալը նաև երկու ֆիլմ կթողարկեմ, երկու հայ մեծերի մասին, որոնց դուք նրանց իրական արժեքը իրականում չգիտեք, և որից հետո Անգլիայի համար միայն հնադայրյան բուրգերն ու չինական պարիսպը։ Ահա այն երկրի ավարտը, որը իբր փրկվեց անցավ սովետական միության կազմի մեջ և այսօր խայտառակ ձևով վերանում է աշխարհի երեսից, ոչ թե դրսից, այլ ներսում ներդրված թուրքաջհուդներից, և 2 միլիոնից ավել անուղեղ տականքների և անուղեղ հավերի երեսից։ Այսքանը։